Ve projekar yakıt uşim. Narsakram turmat kit uşim. Geçen meka septemberi. İmaz tuçan sen mi beri? Vokçuyn kez vokçuyn. Septemberi anzan. Man kan hınduçun. Batan uber kran. Vokçuyn kez vokçuyn. Քալենին դպրոցի ճամփին մի երկար ինձ անծանոթ կբացվի այսօր ուզում եմ հարազատ դառնա այդ աշխարհը ինձ համար դառնա դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին գեղեցիկ ու նորազգեստ իմ հագին թող երգի ինձ ընկեր դառնա չպիտի մայրիկի տողնում եմ ու գնում, բայց դպրոցում ամեն մի օր, սպասում են ընկերներն իմ նոր, դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին, գեղեցիկ ու նորազգեստը իմ